հոկտեմբերի 10-ը 2014 թվականի մայիսի սկիզբն էր Իգնատայը եղանան մեր անձրևային կարծես եկիկից լուսաշող արևը կողքներ ու գեղեցիկ լուսավոր շողերը ատենտաքսներ էր միայն սարը լուսային պոտներ հպում տկարդենքից ու կարծես ինձ էր կախնի թախսաժրթում չեմ թաքսում միակ ճշմարտությունը երբ անձրևը բարակ մաղում դեմքիս վրա իմ շնչած բյուրաքանչյուրն այդ վայրկյան շնչած օդը մաքուր ուղղակերանություն է ինձ համար եւ դրախտային այդ պարզ եկնիկերնային հիասքանչյուրը նույնիսկ ինձ համար գեղեցիկ ու հաճելի է հրաշք զբոսանք է կարծես եւ լինեմ աստծո դրախտում եւ տկար մարմինս ֆոկուս միջից փոթորված կուտակած վիշտը մաքուր սրբում է ամբողջովին ու կուս միջից կատարվում է տկար մարմինս խոցված ցավը ջուր էի տանում ինքին միանոց տարանելով իմ նույնտական ծանր կայքներ հոգալու համար իմ քայլած ճանապարհը գեղեցիկ ու զորավոր մատուրի մոտից էր հատում ու դարձավ նորից ճանապարհով 800 մետր հեռավորության վրա այս մատուրի համար էր խոսքը վերաբերվում այդ օրը մի զարմանալի ու գեղեցիկային հրաշք կատարվեց երբ կանգ առա զորավոր մատուրի մոտ մի պահ հանգստանալու այդ պահին լսեցի մեր գույշ մի գեղեցիկ անծանոթ ձայն ձայնը շատ կամաց էր նույնիսկ տասեն շնջարով էր խոսում ինձ հետ որ հազիվ լսեցի իմ Հիսուս Քրիստոսի շորից է իհարկե խոսքը վերաբերում էր այս շորի մասին Ես շփոթված կարծես եւ ակամայի զարմացած քաղցը սկսեցի շփթալ իմ հակած ծեր շորը որ երկար շրջազգես էր ու շատ գեղեցիկ եւ այն սկսեցի սիրալի ձեռքով շփել այդ պահին կարծես միանգամից մի կերնական ուժ իմ տկար մարմնից միջից վերածվեց մարմնից միջից մեծ զորության ներկոչվեց եկնային մի հրաշք սորություն որը շատ առանձնատուր ձևով փոխեց նույնիսկ իմ մարմինս տկար քայլավաձևս 5 ինքնանոստանաներ դասան ձեռքերն էր թեթև ու դատարկ Կարծես քայլում էի յուրահատուկ քայլվածքով, կարծես ինչ-որ մեկնային գերբնական ուժ հրաշք ձևով օգնում է ինձ, որ ինձ համար անհասկանալու ժամանալի գեղեցիկ հրաշք էր ու կատարվում։ Քայլում էի այնպես, կարծես շատ թեթև ու դատակացեղը լինեի։ Սա ինչ մեկնային գերբնական երևույթ է, որ խոսում է քեզ են մարկային կենտրոնի քաղցր ձայնով, ինչ-որ մեկը, բայց չկա ոչինչ։ Նայում ես շուրջդ, աղիլական հրաշք է, գեղեցիկ առածային մեկնային հրաշք։ Ինձ հետ է խոսում իրամայրը, մեր սիրելի մայրամը, մայր Հրաշք աշխարհի ամենագեղեցիկ հրաշքը, որ կատարվեց ինձ հետ իրականում։ Միամայն էր ինձ հավանել, տեսավ իմ դառը չարչարանքները, իմ տկար տառապանքները, բազմից հալածանքները ինձ սիրինքի ծածված փառավորեց և շնորհեց Սուրբ Հոգի և այնպես սոցիալական մականներոնի գույրով։ Ինձ պարգև հայտնական կյանք տալով, հագցնելով դրախտի խազ գեղեցիկ շորեր, կենտանի Հիսուս Քրիստոսի հրաշքներով գեղեցիկ հրաշքներով դարձրեց իմ Տիրոջ երկնահոր կողմից, շնորհված Սուրբ Հոգին, ձեռքերս մեջ պահեց դրախտի գեղեցիկ բանալին, տկար մարմինս ցավեց, ազատեց դարձյալ հրաշալի, ունեմ դե դրախտի մեջ բացվածնող գեղեցիկ հրաշքներ գրկած ճանապարհ, Աստծո ձեռագիր, ունեմ հրաշք գործիք ձեռքերս, որ բուժում եմ անդին միայն աղոթելով, միայն Աստծո փառավորման գավազանի ներքո, ճշմարտության գինը երբեք չի կորում, հակառակը ստանում ես ավելին, կրծքից եղնած քաղցր ու գեղեցիկ հրաշքները Եթե հոգուն մեջ բացել ես Աստծո դռները, եթե շուրթերի մեջ պահել ես ջերմ աղոթները, եթե վարել ես ահոգուտ հանգած տխուր մոմերը եւ այն մոմի լույսով փնտրելու կտել ես քո իսկական ամբիցանալած Աստծո սերը, եւ ճանաչում ես Տիրոջը Աստծուն, միայն քո ազնագույն ու ճշմարիտ հոգուց սերը, եւ ձերքերդ ինքդ մաքրել ես կեղտի փոշուց, եւ ոտքերդ քայլել ես միայն Աստծո դրախտի դռների մեջ, Ուրեմն վարիր, օգտվի դրախտի հրաշք բացված լույսերից, կենտանի Հիսուս Քրիստոսի գեղեցիկ հրաշքներից, միայն ու միայն կենտանի Հիսուս Քրիստոսի բոլորը սիրում է, միայն ու միայն սիրեք Հիսուս Քրիստոսի գեղեցիկ հրաշքները, բոլորից հետ է, միայն ճիշտ ճանաչիր քո Տիրոջը եւ ազնվություն գործիր միայն քո Տիրոջ նկատմամբ, դեռ օգուտ մեջ հիանելիություն լցնելով։ Այս երկնային տեղեկությունները համահայցրատավ լուր իբրգություն մարդկությանը կենտանի Հիսուս Քրիստոսի անունից Հրաշք զորավոր աշոսքի մադուրում։ Մեր աշոսքի զորավոր մադուրը գտնվում է Տիրամաշ
Նարեկտանով դիմադանոցի ճանապարհին։ Իհարկե, դարձյալ այս մատուրի մասին է խոսքը վերաբերվում։ Այս մատուրը շատ զորավոր մատուր է եւ համարում են ամենակ սիրելի ուխտավայրը։ Միակ հոգուս պատկանող իրական սիրո գեղեցիկ դարձավայրը, հոգուս ճշմարիտ ու խրճի հանգիստ մտորով ստեղծող գեղեցիկ սրբավայրը։ Իրական է եւ այնտեղն է, երբ հոգուս դարձած վերքերը միայն այս զորավոր մատուրն են գտնում ճշմարիտ հոգով ասած։ Միայն տկարմանից առանձնահատուկ իրանի հանգստությունը։ Զգում եմ ինձ նորից վերադարձնելով իմ հոգեկան ծանր ներաշխարհից մեջ, տկար հոգուս մեծ ուրելով գեղեցիկ մեծամեծ Աստծո սերը։ Իրանին եմ զգում, երբ նայում եմ Հիսուս Քրիստոսի գեղեցիկ պատկերին։ Այդ օրը հրաշք կատարեց իմ անմեղքերիս համար, գնացել էի ապաշխարելու։ Խոսքը վերաբերվում է այս գեղեցիկ նկարի մասին, որ օծված է Հիսուս Քրիստոսի Սուրբ Հոգին։ Կենտանի Հիսուս Քրիստոսը օծված է Սուրբ Հոգով։ Գլուխս միջև խոնարհելով գետին, հիշում եմ աղերսանքով խնդրեցի Հիսուս Քրիստոսին, որ ների ինձ, իմ սխալ գործած բոլոր մեղքերի համար, ու զղջում եմ չափից դուրս։ Շատ նույնիսկ մեղքերից դիմաց խնդրեցի, որ լավ է այս դաժան ցավից ազատվեմ, մահանամ, քան օրը 4-ից 5 տեղաբեր օրականանության կագնեսման դիմաց օգտագործեմ։ Արդեն հիասթափել է նույնիսկ իմ կյանքից։ Ազնվությունը բարձր գնահատեցեք, որտեղ ոչ թե օգտագործում եմ այս գեղեցիկ բառը, այլ հոգեբեծ ճշմարտություն եմ խոսում։ Ամբողջ օրը թույլ մարմնում կանգնած անգողնու մեջ ինչա զզվելի էր կյանքը թվում, ու կարծես հասապելի տխուր անցյալի երազի մեջ թաթախված լինեի, փշեց ցավեր հոգուս մեջ ղրկած ու խնդրեցի ինձ ների Հիսուս Քրիստոսին, ու աչքերից թափում էին դաժան արցունքները, հեղեղի պես, ու ամեն աղերսանքի մեջ կար դաժան ցավ կրկակ արցուն, սրտից մեջ էր կար մահի երկունք, հոգիս էր փակ էր կարծես դարձել ծովի մեջ լինեի, անտեր կինեի, ու անպաշտպան, կար պատկեր, վարկեր, որոնք իմ պատուսանից պատճառով ցավը փաթաթվեց ու խճճվեց վզիցս չաշված կողքից տգեղ ու դաժան հալածանքները, կարծես պոտը նույնիսկ չէր կարող լուծել, կարծես անօրինավորված էի իմ տկարմանից համար, տապալվում էի կարծես աշնանապար կետնին, խնդրում էի, որ միայն Հիսուս Քրիստոսը կարող է ինձ փրկել այս տառապալուց ցավից, խնդրում էի աղեղով գլուխս խոնարհում էի միջև գետին, աղերսնում եմ որ ինձ ների իմ բոլոր սխալների համար եւ հիշում եմ իմ ասած խոսքերս, Հիսուս Քրիստոս, գիտեմ որ դու կենտանի լսում ես այս պահին ինձ, խնդրում եմ օգնիր այս դաժան տխուր ցավից, միրաշ տուր այս տխուր դժոխքից ազատվելու համար, միայն դու ինձ կարող ես փրկել, դու ես միայն կենտանի փրկիչը, այս դաժան կյանքից ազատես իմ տառապանքները, չարչարանքները, դու ես տեսնում, միայն դու գիտես կենտանի Հիսուս Քրիստոս, ինչպիսի դաժան հալածանքների եմ հետարկում, ու մտածա գեղեցիկ սրտապատկերին, լացակումած աչքերից հեղեղ արցունքով ուսած, ու դեսա գեղեցիկ սրտապատկերը հանդուրել, կատարվեց գեղեցիկ ներային գերբնական հրաշք։ Հիսուս Քրիստոս կենտանի ձայնով ինձ հետ խոսեց, ու նույնիսկ արկելեց դեմ հանդուրելու, ու դեսա գիզը հանդուրել, նույնիսկ արկելեց, ասաց հանդուրի միայն փշերը, որոնք Տիրոջ սրտի մեջ էր կարմիր գույնով շրջանակված, կարծես նույնիսկ չզարմացա, որ ինձ հետ խոսեց շնազանդեց ու հանդուրեցի փշերը, հանդուրեցի 3 անգամ, քանի որ կենտանի Հիսուս Քրիստոսը հենց ինքը այսպես ցանկացավ, մոտիկից կենտանի տեսնում էի թախծոտ հայացքը հրաշք էր, կենտանի եւ իրականություն էի միայն տեսնում, կենտանի Հիսուս Քրիստոսի գալուստը սուրբ հոգով, տեսնում իրականություն ղրկած ճշմարտություն միայն, նույնիսկ խորտանգված դեմքով, միայն հրաշք ու միայն կենտանի Հիսուս Քրիստոսի հրաշքներն են, եւ ոչ թե հրաշք, այլ հրաշքներ, եւ մի տեղ այս ամենը շատ չէ ինձ համար, իմ տեղ իմ նկատմամբ գտնվեց մի օղամի շատ բարի, ու խնդրում եմ ձեզ բոլորի, աղոթեցեք, աղոթքից ոչ որ չի մրսել, հագարակը ջերմությունից ինքներս ձեզ փրկում եք դժոխքի դաժան կրակից ու փորձություններից եւ սուրբ մոմելուսի տակ չեք մոլորվի, կյանքի դժվար ու դաժան տարականերում կբացվի ձեր խիճրասեր թևերի գծիկը, այն հրաշք մի նոր կլինի ու ճշմարիտ եմ ասում, ազատափակ լինի միայն, ազատափակ գույնով կլինի ու դրախտի բույսերի մեջ հոցված։ Մեզ եկել է փրկելու կենտանի Հիսուս Քրիստոսը, մեր փրկիչն է, մեր լույսն է, մեր հույսն է, մեր ամենամեծ Աստծո զորավոր փառավոր լույսերով փառավորված ամբի սերն է։ Դարերը թողած եկել են նորից մեզ հետ, մեզ փրկելու գեղեցիկ ապրենք։ Սային հնասեցություններից են, որը ուշերով գրել։ Մենք այս աշխարհում եկան երազի նման ու կգնանք թռչուն իրանների նման,
Գնանք ամերադարձ քայլը գնանք գլխից բաց, հողլինս նեսացած, այսպես այս փուճ աշխարհանցված։ Մենք այս աշխարհում եկանք գիրազի նման, մենք թափեցինք հողին արցունքի նման, մենք մեռած հոգի դարանք, մենք դարեր մեջ տեսած դարանք, մենք երանց դարանք, մենք հեյասի նման ուկրած ծաղիկ դարանք, մենք աշխարհից գրով գնացինք, մենք արդյուններ գտած թուջու իրանին խառնեցինք, մենք մեր գործը կիսատ թողեցինք, մեր մարմինս էլ հողին նվիրեցինք, բայց ոչ մեկին հարցվեցինք, բայց ինչու միայն խափված թրջունի պես չվեցինք։ Կենտանի Հիսուս Քրիստոս, ու շնորհակալ եմ այս բոլոր հրաշքների համար։ Սա ինձ համար շատ էր։ Տեր ողորմյա, արի ասված հարցը մերոնց, հասողնություն ծարայիս կոյ, ամենասուր երորդություն, տուր աշխարհի գլխախաղաղություն, եկեղեցով պայծառություն, ազգիս հայոց սերմիություն, և հիվանդած առողջություն, նջերով արքայություն, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հայացած հարցը մերոնց, հասողություն ծարայիս կոյ, ամենասուր երորդություն, տուր աշխարհի գլխախաղաղություն, եկեղեցոյ պայծառություն, ազգիս հայոց սերմիություն, և հիվանդած առողջություն, նջերոց արքայություն, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Արի ասված հարցը մերոնց, հասողնություն ծարայիս կոյ, ամենասուրբ երորդություն, տուր աշխարհի գլխախաղաղություն, եկեղեցով պայծառություն, ազգիս հայոց սերմիություն, և հիվանդած առողջություն, նջերոց արքայություն, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա, Տեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեծ ողորմյա։ Քո հույսով եմ Տեր, վստահ լինելով, որ պիտի չթողես զիզ լուսախար։ Հույսով եմ Տեր, որովհետև քո կարողությունը սահման չի ճանաչում եւ վեր է մեր ակնկալություններից։ Հույսով եմ Տեր, որովհետև քո սերը պարունում է ինձ ամեն կողմից եւ իշխում է ներկայի անցյալի ու ապագայի վրա։ Հույսով եմ Տեր, որովհետև դու խոսացար տալիս ամեն բան եւ քո հավատարմությունը կարել չունա բացույցի։ Հույսով եմ Տեր, որովհետև դու սկսեցիր արդեն իրագործել քո կատարած խոստումները։ Հույսով եմ, որովհետև դու իմ մեջ ընդդնելով ինձ բաշխում ես ամեն հարստություն։ Հույսով եմ, որ միայն իմ այն համայնքության համար, որ ինձ տվել ես քո սիրո փաստը, նրա համար, հույսով եմ քո եկեղեցու համար, վստահ լինելով, թե պիտի շարունակի նայել ընթացքը դարերի մեջ, մինչև վերջնական հաստատումը քո գերիշխանության տեզերքի վրա։ Հույսով եմ բոլոր մարդկանց համար, որոնք կոչված են բաժանվելու քեզ հետ, քո կյանքը, սերը, քո աստվածային երջանկությունը ավելի հաստատ արա։ Տեր իմ հույսը, ավելի խոր գործուներա, որպեսզի անհամբեր լինեմ
կատարելագործելու հավիտենականության մեջ այն սիրո միությանը, որ քեզնով է սկսած, այս աշխարհի վրա, ամեն։ Հոգի Քրիստոսի սպասում ինձ, մարմին Քրիստոսի փրկիր ինձ, այլ Քրիստոսի ուրախացուր ինձ, ջուր հոգի Քրիստոսի ուսա ինձ, չաչանանքներ Քրիստոսի ուժեղացեք ինձ, Իսուս լսիր ինձ, քո վերքերի միջոցով փրկիր ինձ, մի թող բաժանվեմ քեզանից, սատանայի դեմ պաշտպանիր ինձ, իմ ահում ժամում կանչիր ինձ, երամայր, որ կրամ քո մոտ, սուրբերի հետ քեզ հավիտյան օրնելու համար, ամեն։ Լույս ճշմարիտ եւ ճարակայթոն, զանգում եւ կնիկ, բան եւ ծնունդ, որ կանեցին հիվանդուսի սրանց, սեկեղեցի սուրբ, անցյան սման կեզն է բարագակ, շնորհարն է սկերակրիեն, մաստուն է սեղանինգում ողորմյա, հանց կենած եւ համակցության ճաշակ, սուրբ եւ անճար սոսկալի խորուրդ, որի եմից իջար կենտանություն մատկան, կենտանի եւ կենտանարար բարքերու քասրդս, զբաղացրուն ճաշնգում ողորմյա։ Vamos ter um pouco mais. Lider, պատկերքը։ Նա դրամներ, այս փոխեց։ Հայր մեր վրգին սեսուկ երիցի անոքո, երիցի ծարայությունը քո, երիցին կամքը քո, որպես ինձ երդիս ասմեն անապազորդում մեր այսօր, հետո մեզ պարտս մեր, որպես մեմիտորում է մենոս պարտապանակ, և մի տանից մեր պորցյուն, այլ հրգեզդու մեզ իչար է, սիկու արկայություն և զորություն և պարտպարզանս ամեն,
Haid me voigin se subiriti amnoko, yekiti taraitunoko, iriti kamkako, volpese intire kizas me la bazotu mezaso, yetom zapadus me, volpes me ton me meos patapanas, yemidan de fortuna perges militare, siko taraitun yuzotun yapar parzana samen. Haid me voigin se subiriti amnoko, iriti taraitunoko, iriti kamkako, volpese intire kizas me la bazotu mezaso, Yetomes Badus Mary, Volbes Mecromenes Patapanas, Demitanis Medvotion, Alpeges Militare, Sico, Sarai, Tungios, Tungi Papas, and Savan.